չի միջազգային կոմիտեի անունից կասեմ, որ սա արքելքի մասին չենք խոսում այս պահին, որքան գիտեք Ստեփանակերտում մեր կազմակերպությունն ունի առաքելություն գրասենյակ եւ շարունակում է իր գործունեությունը արդեն տեղում տեղական կառույցների հետ տեղի բնակչության հետ իր աշխատանքներին վերաբերում է տեղափոխների Վլադիմիր Միջանցկի երկայնքով այս պահի դրությամբ որոշակի ընդհանրակարգերը վերանայվում եւ քննարկվում համապատասխան որոշումների հետ որի արդյունքում պարզ կդառնա ինչպես ենք մենք ադապտացնում մեր աշխատանքը մեր աջակցությունը քաղաքացիական անձանց այս հաճքում բնականաբար դա ենթադրում է որոշակի ընդմիջում այս պահի դրությամբ, բայց մենք հուսում ենք, որ այս մեր երկխոսությունը կավարտվի որոշակի համաձայնություններով, որովհետև բոլոր կողմերը, որոնք ընդգրկված են նմանատիպ գործողություններում եւ որոշում են այս ու դրան շուրջ, նրանց բոլորի համար պետք է հարմար եւ ընդունելի լինեն որոշակի մանրամասները, որոնք վերաբերում են մեր տեղափոխումներին։ Այս պահին չեմ կարող ես մտաբերել կոնկրետ իրավիճակներ, բայց պատմությունը եթե թերթեք եւ տեսեք հատկապես ժամանակակից իրավիճակները, կարող եք տեսնել, որ բնականաբար կարող են լինել տարբեր մոտեցումներ կողմերի մոտ տարբեր հարցեր։ Մեր դերը այստեղ այն է, որ մենք մշտապես նայենք մարդու կարիքներին եւ մեր հանձնագիրն է դա։ Եվ մարդու կարիքներից ելնելով մենք փորձում ենք նախ եւ առաջ մշտապես կողմերի հետ քննարկել հարցերը երկխոսքային միջոցով, կոնֆիդենցիալ եւ փորձել հասնել այն համաձայնության, ըստ որի մենք կարող ենք գործել եւ եթե գիտեք որտեղ էլ որ մենք աշխատում ենք, առանց բոլոր կողմերի, հա, ներգրաված կողմերի համաձայնության մենք չենք գործում, ինչը եւս ցույց է տալիս երաշխավորել, որ երբ որ բոլորը համաձայն են, բոլորը գալիս են ինչ-որ, հա, ձևաչափի համաձայնության, դա նաեւ երաշխավորում է մեր գործողությունների անվտանգությունը եւ դրա ցաղուն ընթացքը։ Եվ բնականաբար ցանկացած իրավիճակներում, որոնք վերաբերում են պատերազմական, հակամարտային իրավիճակներին կամ դրանց շուրջ ստեղծված իրավիճակներին հարցեր կան, որոնք հեշտ չեն լուծվում եւ բնականաբար շատ տեղերում մենք տարբեր խնդիրներին ենք հանդիպում, բայց բնականաբար մեր մոտեցումները, մեր սկզբունքները նույնն են։ Մենք աշխատում ենք ամենտեղ նույնպես եւ ունենք նաեւ մեր ստեղծած ձևաչափերը եւ մշտապես երկուսն ենք ապացուցում։